Բարձր ձեր իրլից արինակիցներ Մեխանիոր առաջ Անկարայում կատարվեց իրենց թուրքական դեսպանների համաժողովը Անคารան զգուշացնում է Երևանին չգնան որ սանդրանքների Բայց ռուսական կողմը հայտարարում է խաղապաները որ խախտումը կատարել է ադրբեջանի կողմից հրադադարի խախտումը հայաստանի արցախի մարս ես այդպես եմ կոչում տարբեր հաղմայքների ուղությամբ բոլոր expressed լավ գիտենք որ ունեցան 2 զո նիքանի վերаորներ իրանց կողմից իրանք հայտարարում են մեզո erdogan-ը իրենց նախագահ համաժողովի ժամանակ կարևորում է Երևանի շուտ կտարի նոյեմբերի 9-ի երրակող համազայնակ համազայնություն Բոլորը պահանջում են Երևանին Հայաստանի իշխանությունին ինչ կատարի։ Միակողմ են նայում։ Թուրքերը, ադրբեջանցիները, որը չեն կատարում իրենց պարտականությունները։ Ես իսկական պայմանագրության պայմանագիրը ոչ մի անգամ չեմ տեսել։ Մենակ լսել եմ, ի՞նչ կետեր են պայմանավորվել։ Ճիշտ կլիներ, որ մեր իշխանությունը ներկայացներ գոնե մեքանի կարևոր կետեր, որ հանրությունը, մեր ժողովուրդը, որ տեսավ պատերազմ ու կորցրեց մեքանի հազար հերոս զինվորներ, հայրենասերներ, գոնե մենք տեսնենք Այդ պայմանագրի մեջ ինչա գրված, ինչ կետերա գրված, ինչ, կետեր ինչ պարտավորություններ ունի։ Մեր իշխանությունը հրադադարից հետո, որը ամսի 9-ին պայմանավորվել են Մոսկվայի ժամանակով 000-ին, ամսի 10-ին ստորագրել են Մենք լավ գիտենք, որ այդ ստորագրությունից հետո ինչքան խախտումներ է կատարել Ադրբեջանը։ Գերիներին չեն վերադարձրել իրենց տները։ Մեր գերիները մինչև հիմա իրենց բանտերում են։ Տարբեր հոտվացներով դատեր։ Մեր տղաներին Իսկ ինչքամ գիտեմ նոեմբերի 9-ի պայմանագրի մեջը գրված է հաստատ այդ կետը, որ պետք է գերիները վերադարան իրենցտուն։ Որ հայաստանի սամաններից ոչ մե կետ չկա այդ պայմանագրի մեջը։ Հայաստանի սամանները կապ չունեն։ Այսօր ադրբեջանցիները խախտել են Ղեգարքունիքի մարզում լավ գիտեք որ Բերին շորժա եկել են մեքχανյանք համասել եմ նորից եմ ասում բնա կարվեն են ու դուժ են գալիս նույնպես յունիքի մարզում ծև լճում ու լավ գիտեք որ Գորիս կապան հատվածում նույնպես իրենք Իրանց դիրքը են ստեղծել ու այսօր էլ պահանջում են իրենք միջանցք։ Միջանցք են պահանջում Նախիջևան գնալ գալու գալ համար։ Մենք այսօր ապրում ենք 21-րդ դարում, որտեղ երկրները իրար են շփվում են, ճանապարներ ունեն։ Հարևանություն են անում Բարեկամություն են անում։ Բայց եկենք խորը մտածենք։ Հարգելի հայրենակիցներ։ Այսօր Թուրքիայի նախագահն ասում է՝ մենք մեծ ներդրումներ ենք կատարում, որ Հայաստանն ու Ադրբեջանը իրար հետ խաղաղ ապրեն։ Տարածաշրջանի վրա մենք մեծ աշխատանքներ ենք կատարում, որ տարածաշրջանում խաղաղություն լինի։ Ինչոր մարդկանց ձեռ առնեն։ Ամենամեծ վարվար դուք եք տարածաշրջանի։ Ինչ խղաղությունից եք խոսում։ Որ կողմը նայենք բոլոր հարևանների հետ ճնանմի եք։ Ադրբեջանի հետ էլ նոր եք դարձել բարեկամ։ Իրալ փաթթվում եք, իրալ սիրում եք էդի ծեր գորձնա։ Ինչքամ լավ դուք իրալ սիրեք հարգեք էդի ծեր անձնականնա։ Եթե Ադերբեջանը ճունենար նավթամթերք, գազ Ադերբեջանը Թուրքիային պետք էր ոչ մի անգամ իրար հետ իրանք բարեկամություն չանարը Սովետական միության ժամանակին ստեղծեց խոշոր նավթամթերքի վերամշակում գազի արտահանում Դրանից արդեն այսօր սովետական դվելուց հետո Ադրբեջանը օգտվում է, կատարում է իրեն բնական հանածոների էքսպորտը։ Ինչ ուզում են թող կատարեն։ Թեկուզ ասում են եղբայրներ են, եղբայրներ են, բոլորս էլ լավ գիտեն, որ Ադրբեջանցիները իրենք իդենս կորոնականով Այսօր շիա են կոչվում турքերը սուննի ωσfor Իրանի հետ էլ տարբերություններ կան իսլամական հանրապետության իրանկել ոչ մեկի հետ նույնպես համերաշխիառն ապրում ունեն լավ դիտենք որ Ունաստանի հետ մեծ խնդիրներ ունեն Սիրայի հետ մեծ խնդիրներ ունեն ապենական մեր երկրի հետ խնդիրներ ակուպացված տարածները մինչև հիմա կարքավիճակ չունեն որ մենք չենք կարող տեր կագնենք մեր արևմտյան հայաստանի տարածներին այսպես է շարունակվում է Ես խորհուրդ կտամ մեր բոլոր սյուրքի հայերին քաղաքական բոլոր կարուսներին որ բարսացան են տարբեր հարթակներում ողաջը մեր արեմտյան Հայաստանի հետ վերելը เฮրիկե մենք հազնենք մեր տարածները Մենակ այսօր տվողի դերում է մեր իշխանությունը։ Ի՞նչ պահանջում ոչ մի բան։ Մենք եթե sense բաժանելով գնանք, այն վաղը մենք պետություն չենք դառնա։ Կորցնում ենք Արցախը, Սյունիքը, կտրվում ենք Իրանի իսլամական երկրի հարևանությունից։ Ու լրիվ շարժապակմա մեջ են գտնվում։ Վրացիներն էլ հա մեր ընկերներն են, բայց երբ փոզում են իրանք սամանը բացում են, երբ ուզում են փاگում են, արդեն իրանք պատերազմի ժամանակ ցույց տվեցին։ Իս ձեւի բարեկամ ենք, որ մեզ պետք է զենք զինամթեր պաշտպանենք մեր հայրենիքը իրանք Հարևան Ադրբեջանի հետ, Թշնամի Ադրբեջանի հետ իրենց պայմանավորվել են իրancs համազայնությունները կնքել են արդեն իրարի մեջ այսօր շատ է տանջում արցախի անդրադեպտության երեք բնակավ, բնակավայերի մասին եմ ասում աղավնո վերձոր եւ հուս համայքի բնակիշները որ պետք է օգոստոսի 25-ին իրենց հայրենի տները լքեն Իրենց բնակարաններից դուրս գան, իրենց բնակավայրը թողեն ու դուրս գան, իրենք էլ չգիտեմ որտեղ պետք է ապրեն։ Ես չգիտեմ հայկական opatmության մեջ այսպիսի դեպք, որ այսօր Արցախի ղեկավարությունը Ասում եմ, պետք է դուք տները թողեք դուրս գաք, ձեր տներից դուզ գաք։ Իայ ժողովուրդ, մոռացեք, որ, դու որ դուք տուն եք ունեցել։ Իայ ժողովուրդ, մոռացեք, որ դուք սեփական հող եք ունեցել։ Իայ ժողովուրդ, մոռացեք, որ դուքստեղ ապրել եք։ Ծնվել եք, մեծացել եք։ Մենք այսպես ուժեղացնում ենք մեր ծշտամու դիրքերը։ Ռազմական հնարավորությունները մենք ուժեղացնում են քշնամու մտիանում է լրիվ սյունիկին ու իրենց դիրքերը ուժեղացնում են մեր հայրենասիրությունը որտեղ է ժողովուրդ ջան խնդրում եմ արթնացեք ոչ թե երկելով ռալելով ամենօր տարբեր զվարճաններում ուրախանալով Ուրախանալը լավ բանա կրկին անգամ եմ ասում։ Մենք պետք է ամա խմված աշխատանք կատարենք իրaret միасին։ Մինչև մясնական չլինեն, կրկին անգամ եմ ասում։ Մենք ոչ մի բան չենք ածնի։ Այսօրվա իշխանությունը տերագնատում է մեր հայազգի խիզախությունը։ Ոչ մի դեպքում այսօր պետք է ոչ մի մետր, ոչ մի դեցիմետր հող տարած մենք պետք է չզիջենք ճշնամուն։ Մենք շատ դժվարություններով ենք հասը։ Խաղաղություն ստեղծել ու դառնալ պետություն։ Եթե ունես դու պետություն, պետք է ողես։ Որ վաղը չունես ալ պետություն, կսկսես ինքնակ խոսել, ոնց կորցրեցինք։ Ոնց կորցրեցինք մենք այսօր Շուշին, Հադրութը, տարբեր համայնքներ։ Ոնց կորցրեցինք։ Մենք պետք է միշտ զերծբերող լինենք։ Մենք պետք է պահանջող լինենք։ Մենք մինչև ծևծովի ափը պետք է գնանք, մեր տարածքներին տեր լինենք։ Մենք կարող ենք այտ ամեն ինչը պահանջենք բոլոր միջազգային կառույցներին, որ հերիք է Թուրքիային աջ բանեք ու իրենց ագրեսիվությունը օրենքով ընդունեք։ Սիրելի այրնակիցներ Այսօր ես դուք եմ տեսնում եք մեր մեծ Հարեւան, Բարեկամ, Ռուսաստանը ի՞նչ ձև է իրեն ողանում Թուրքիայի հետ ու Ադրբեջանի հետ։ Ինչ ասում են խիզ քնադատում ռուսներին։ Մենք ռուսներին ռուսազգին սիրում հարգում ենք, բայց ռուս ղեկավարությունը այսօր նա ու մե իրեն պետության շահերը ոչ թե հայաստանի իսկական բարեկամ է գոչում բոլոր ղեկավարներն էլ կնային իրենց երկրի շահերը այդ ճիշտ է ես ճիշտ եմ համարում բայց եթե մենք համագործակցում ենք իր հետ հապտի շրջանակում ունենք պայմանագրեր անվտանգության հետ կապված նույնպես դուք եք պարտավոր եք ծեր պարտավորությունները կատարել մենes պարտավորում եք միշտ նոեմբերի 9-ին դերե կատարել բայց ինչ կատարվում է դուք տեսնում եք ստանում եք նամակները զանգերը ոնց որ պետքն է տեք պատասխանում ճշնամուն, որ երիկե խախտել ու չկատարել։ Մենակ ասում եք, ես լավ եմ միշտ Վլադիմիր Պուտինի խոսքերը, եթե հրադադարի պայմանագիրը, որ կնքվեց նոյեմբերի 9-ին, որ կողմը չկատարի, իգնասպանություն է կոչվում իրեն համար։ Այսօր Ադրբեջանը չի կատարում, օവելի իրեն ագրեսիվ է պահում։ Խիզախ է զգում որպես պատերազմի հաղթող, բայց եկեք չմոռանանք, Ադրբեջանի ժողովրդն էլ որ լավ իմանա, որ իրենք հաղթող չեն եղել իրենց կյանքում ոչ մի անգամ։ Մեխանի երկրների հետ կואլիցիա չունենային, ոչ մի ձևի իրանք հաղթանակ չեն ունենա։ Եթե հայազգը ամբողջությամբ չի մասնակցի այդ պատերազմին, ու հայաստանը նույնպես։ Դրա համար ուզում եմ ասեմ Ալիևին Թորխային չընգնի։ Հայաստանում կան խիզախ հայրենասերեր, որ սիրում են իրանց հայրենիքը ու կպայքարեն մինչև վերջ ու մեփանել ավել կպայքարեն այդ ձևին նագլի պահելու համար ձես այսօր ձես պաշտպանում է Թուրքիան ու մի քանի անգամ հայտարարում է տարբեր հարտակներից մենք ադրբեջանի կողքն ենք դրանով իրանը իրեն զղջերն են ստանում նեֆթամայրքի դա իրանց горծն է բայց թող մտածեն իրանց տնտեսությունը ինչ անկում ունի տնտեսական 80% tokos, 80% հարգելի հայրենակիցներ այսօր իրանք ունեն տնտեսական կորուստ эտի իրանց գործնա ես կոչ եմ անում մեր իշխանությանը որ մեքիչ սթափվեն ու ամենակարևորը Իմանան, որ մեր հայ ժողովուրդը իրանքը ծային է տվել, Իրանկերեն ուշխանության նորից վերartա դրվեցին, Իրանք պարտական են մեր հայիները անվտանգությունը պահեն, պաշտպանեն մեր ժողովրդին։ Ամենայն բարիքեմ ցանկանում եմ, ժողովուրդ ջան, ամբի